Ai trăit în ce seamnă? La Hățăr chiar. Băi, ce areți? Arunțetel, îmi vrea halcica. Tu ai luz mea șacar în gânem, vercina canapes, hiuță, vei? Nu, vom scala revom de teancă, uiți. Tența închefățanc, teanc. Așa, mergi dumneavoastră. Alăghimești, șat, alăghimești, pidița, hec. Inci asețiți? Cășcănii, eti ce asețiș? Nu, jena, nu e ce e. Vrem îl lăsi, ies, ce zic ce mă asum. Cani ești șânciumem, cani ești aprumem, du intană, zem ce sta, hascațar? Te ce ai zgoțicov, ies că mă zere că cuzem, lor ce mă asum. Ես քեզ ասում եմ նստի։ Ուժը լամոթ համար կմտնի։ Էդ որ դու գիտեի լամոթին, չա քեզ խելով պահի, դու ինչ անես։ Դու ունների մեջ մնա բացատրել։ Ինչը բացատրես։ Ինչը բացատրես։ Ես ինչ որ ունեի ասելու ասել եմ քեզ։ Ինչ, քաչալով դե։ Ղեմ կաննի։ Ղեմ կաննի ասում եմ։ Շունչս փչում եմ դու հանգիստ մեռնեմ բրծնեմ։ Ուրեմն դու հանգիստ մեռնես, գնաս այն աշխար, ես այդ 4 որբան տեր երեխեք եք, մնամ մենակ, հա։ Ես քո նման չեմ, հե, ես Էլային էլ եմ իմ աղջիկը համարում։ Կյանք, մենք այդ տունը պիտի ծախենք, որ ես իրավիճակից դուրս գանք։ Մեկը լինի հարցնի էլի, իսկ ինչի մենք հայտնվեցինք այդ իրավիճակում, քեզ ով էր խնդրել, թե վերդ քշտեիր ու մտնեիր կեղտոտ գործերի մեջ, հա։ Խնդրում եմ, հերիքա։ Ճիշտ ես ասում, հերիքա, ես էլ չեմ դիմանում, երդվում եմ խևոմ, այնայի ես իմ աստեղ կանգնած երդվում եմ, եթե դու ինձ տնից զրկեցիր, ես էլ քեզ կյանքից կզրկեմ։ Մրտով վա հորինում, ես հիմար խաղերով վա հորինում, ով ասել, որ ես խաղերը նյարդերը հանգստացնում են, ես ավելի եմ լարվում։ Հորա ես ես աշխարը չեմ կարողանում անցնել։ Չի ասկացյանք այախ, չի էտ դու ինձնի չուտ ես նստում։ Բա ինչ անեմ, մամա։ Ինչ պետք անես, գնամ ետ մորդ համար կոֆե դիր։ Չի ասկացա, եթե ես մեծ կին չեմ նստելու, ինչ իրավունք ունես նստելու, դու իմ հետ վատ մի կցի։ Հասկացա, մամա, գնում եմ արդեն։ Ու հաջորդ անգամ դու իմ հետ այսենց հավասարը հավասարի չխոսես, Ղևոնդն էլ փորձեց, տեսա՞ր ինչ ճակատագրի արժանացավ։ Հա, տեսա։ Իսկ ինչ ա անում ինքը հիմա, տանը նստած, ոտքը ոտքով գցած, հանգիստ ապրում ա, մենք ենք փողոցներում։ Ինչ ասեցիր։ Դե հլը մի հատ էլ կրկնի, էդ ինչ ասեցիր։ Ես ձեր կոմերմ երկրաշարժայինը չես հասցրե հակնվես նոր կար։ Չէ, ջրհեղեղ ա եղել։ Ինչի դու ստեղ համված մարդ ես տեսնում։ Բայց ներ չի որ հակնված ես։ Դա լավ ա, դու երբ ես կետ գողաղական մտածելակերպին վերջ տալու։ Ինչո կյանքում պենյուարով ինչ ես տեսում։ Նախ ես գավառից չեմ, փալբից եմ, երկրորդն է պենուարով մենակ տեսրեմ տան պատերի ներսում։ Լավ, կներեք, լեզվի սայթակում կյանքի խորտակում։ Հետ խոք հետ էլ երկու բար խոսել չի լինում։ Հետո որ ուզում ես իմանաս, էն ինչ որ ես հիմա հակել եմ, այսօր շատ նորաձև ա, ինձ չես հավատում, զանգի Վիվիանից հարցրա, օրը մեջ ես նրա հետ խոսում եմ, ասում ա, մամա, դու մենակ գաս Եվրոպա, տեսնես, կապշես, տեղ բոլորը քո ոճի մեջ են հագնվում, այս ենց, ատլաս։ Նատաճա։
Ես մամա այդ լուքի հեղինակը դու ես? Ինչի հեղինակը? Ես նոր ոչ էլի։ Հասկացա, ուզում եք ասեք, ուրեմն ես սեփական ուղեղ չունեմ, ինչ որ մեկը պետք է ինձ թելադրի, թե ես ինչ ակնեմ, էդ էր մնացել պակաս։ Ոչ չի, դու ես տկլոր կոֆեն, որ չես բերում, ընդեղ հեչ մի բան չկար, հետը դնեիր բերեիր։ Անժել, աղջի, մամ ինչ ա եղել, աղջի սատանա էր, այդ հավատանը մինչ սատանա ես էի, այդ հա դու չէիր, ես քեզ ասում եմ սատանա էր, հաստատ այդ խեվոնդներ գիտես ուղարկել, որ ինձ վախացնի, այդ հավատանը ես էի, եկա որ դիրքը դզեմ, որ չխրծնես, լեր վեր թռար։ Այդ հա, ուզում եք ասեք, այդ ես քնած ժամանակ խրացնում է։ Այդ հավտանը մենել ոնց էիր խրացնում, ոնց որ փչացած Զապարոժից լինեիր։ Ձենը փտրի հիմար։ Ուրեմն լսի, ես քեզ ինչ եմ ասում, հաջորդ անգամ իմ հանդեպ նման սխալ թույլ չտաս, քո առաջ սև գույնի S class, աղջի տենց են ասում։ Հա, կլաս Մերսեդես անստաց, հասկացար, այդ Զապարոժեցը քո տատն է, հասկացար, իմ տատը ընդհանրապես ձեն չի հան, իմ տատը նենց տեղ է գնացել, որ ընդեից ոչ մեկի ձենը չի դուս գալ, լավ հա, էլ թեման մի փոխի, ես կեզ ես վիրավորանքը կյանքում չեմ ների, ուզումա 100 տարի անցնի,